դատարանը հաշվի առնելով Հարմ Բաբլյանի անձը, նրա ընտանեկան դրությունը, կապ Հայաստանի Հանրապետության հետ զբաղեցրած պաշտոնը, ինչպես նաև վերջինիս կողմից և նախաքնության և դատական քնության ընթացքում դրսևորած վարքագիծը, ինչպես նաև հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ դատախազի կողմից դեռևս նախաքնության ընթացքում կայացվել էր որոշում անձին թույլատրելու հետ կապված, թեև ինչպես նշվեց անձը չէր մեկնել, այս ամենը համակցության մեջ, այս ամենի համակցության մեջ նաև ուսումնասիրելով ներկայացված դիմումը, լսելով դատավարության կողմերի հայտնած կարծիքները, ղեկավարվելով քրեական դատավարության օրենսդրի 41-102 հոդվածներով, դատարանը որոշել ներկայացված միջնորդությունը բավարարել և պարոն Բաբլյանին թույլատրել միջնորդությամբ նշված ժամանակահատվածում, միջնորդությամբ նշված վայր մեկնել և հետ վերադառնալ։